Օշականի Սուրբ Մեսրոպ Մաշտոց եկեղեցի։ Գտնվում է Արագածոտնի մարզի Օշական գյուղում։ Հիմնադրել է իշխան Վահան Ամատունին 1645 թվականին։ Իսկ 1875-ից 1879 թվականներին Գևորգ IV կաթողիկոսը քանդել է եկեղեցու կիսավեր շենքը եւ տեղում կառուցել նորը, որի խորանի տակ Սուրբ Մեսրոպ Մաշտոցի դամբարանն է։ 1884 թվականին արևելյան ճակատին կցվել է զանգակատունը։ Եկեղեցու ներսը որմնանկարվել է 1960-ական թվականներին, հեղինակ Մինասյան։